Վանաձորում համամասնական ընտրակարգով անցկացված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցությունը ստացել է առավելագույն ձայները, հանրապետականը կունենա 13 մանդատ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն վանաձորցիներին, ովքեր իրենց ձայնը տալով վստահեցին մեզ։ Երկրորդ հետին նաև կուզենամ հավաստիացնեմ մյուս բոլոր այն վանաձորցիներին, ովքեր չկողմնորոշվեցին կամ մեզ ձայն չտվեցին, հուսով լինենք, որ մենք մեր աշխատանքով ամեն ինչ կանենք, որպեսզի կարողանանք նաև վայելենք մնացած քաղաքացիների վստահությունը։ Կարծում եմ սպասելիքները արդարացան այնքանով, որքանով որ ժողովուրդը վստահեց և մենք կարողացանք ձայների առավելություն ստանալ և նաև պարտավորեցրեց, որ հետագա մեր աշխատանքներում լինենք առավել զգուշ և ու կարողանանք քաղաքի խնդիրներին տանք լուծումներ մոտ ապագայում։ Վանաձորում ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հայաստանի հանրապետական կուսակցությունը 37.6%, Լուսավոր Հայաստանը 27.5%, Հայկական Վերածնունդը 13.34%, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 7.25%, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը 6.36%, Քաղաքացիական Պայմանագիրը 4.8%, Համախմբում կուսակցությունը 2.48% և Հայ Ազգային Կոնգրեսը 1.39%։ Ընտրությունների արդյունքների վրա ազդող էական խախտումներ չեն հայտնաբերվել։ Մաներ, մուներ խախտումներ են եղել, որոնք չեն կարող ընտրությունների արդյունքների վրա ազդել, բացառիկ դեպքեր։ Հաղորդումներ գնաց, որ մեկը մյուսի փոխարեն ընտրություն է կատարել, որը մենք հիմա Մատյաններում բոլոր գրառումները ուսումնասիրում ենք և մինչև այս պահը ինչ մենք հայտնաբերել ենք, եղել է 100 տղա, քույր ու եղբայր, որ միասին եկել են ընտրության, մեկը մյուսի փոխարեն է ստորագրել, մի տող վերև, մի տող ներքև։ Եվ արձանագրությունը կազմել է այդ մասին, գրանցամատյանում գրանցվել է, ստորագրել են այդ մարդիկ, ովքեր այդ թույլ են տվել, սա էլ է խախտում, ես չեմ ասում, սա խախտում չի, բայց մեղմ խախտում է, որը չի կարող ազդել ընտրությունների արդյունքների վրա, շփոթունքի ավելի ճիշտ կարելի ասել, ոչ թե խախտում։ Մենք մանրամասը կստուգենք բոլոր նմանատիպ դեպքերը, ինչ խախտումներ արձանագրված են գրանցամատյաններում, իսկ եթե որևէ խախտում հայտնաբերվել է, կամ հենց ուրեմն հանձնաժողովի նախաձեռնությամբ, կամ դիտորդի, կամ վստահված անձի անմիջապես գրանցվել է, գրանցամատյանում չի եղել խախտում, որը չգրանցվի։ Ընտրությունների արդյունքի հետ կապված մենք բնականաբար սպասում էինք ավելի լավ արդյունք։ Ես նախ ուզում եմ շնորհավորել, շնորհակալությունը հայտնել այն քաղաքացիներին, ովքեր վստահեցին մեր թիմին, և երկրորդ ուզում եմ շնորհավորել այն քաղաքական ուժերին, որ հաղթարեցին այդ 6% շեմը, իսկապես պայքարը թեժ էր, լարված, բայց արդեն ամեն ինչ հետևում է, պետք է նայել առաջ, և ես միշտ բազմիցս իմ հարցազրույցների ժամանակ, ելույթների ժամանակ ասել եմ, որ ընտրությունները ելքը որոշում է ժողովուրդը, և հիմա մենք ինչպես տեսնում ենք, և արձանագրությունները են այդպիսի, կան 2-3 ինչ-որ փոքր խախտումներ, բայց դրանք ընտրության արդյունքների վրա չեն ազդում, և բոլորին ցանկանում եմ բեղմնավոր աշխատանք։ 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանի խոսքով, ընտրությունների արդյունքում Հայաստանի հանրապետական կուսակցությունը ստացել է 13 մանդատ, Լուսավոր Հայաստանը 10, Հայկական Վերածնունդը 5, Բարգավաճ Հայաստանը 3 և Հայ Հեղափոխական Դաշնակցությունը 2 մանդատ։ Առաջին 3 կուսակցությունները մեկական մանդատ ստացել են բոնուսի կարգով, իրենց մնացորդային և նվազագույն շեմը չհաղթահարած կուսակցությունների ձայների գումարման հաշվին։ 2000 քվեից պակաս ստացած կուսակցությունները Վանաձորի ավականու կազմում մանդատ չեն ունենա։